Բարև ձեզ և բարի գալուստ ներդրողի օրագրի առաջին թողարկում։ Մի փոքր պատմեմ իմ մասին, նրա մասին, թե ինչի ինձ դրդեց զբաղվել սրանով և թե ինչի մասին է լինելու հաղորդաշարը։ Ես Արտակն եմ, 13 տարվա ծրագրավորող, վերջին 6 տարին աշխատել և ապրել եմ ԱՄՆ-ում, ամռան աշխատանքից դուրս եմ եկել և վերադարձել եմ որոշ ժամանակով Հայաստան։ Իմ վերջին 5 տարվա ծանոթությունը բաժնետոմսերի շուկայի, ինչպես նաև բաժնետոմսերի մեջ ներդրումներ կատարելը ինձ թույլ է տալիս որոշ ժամանակ չաշխատել և ունեմ ազատ ժամանակ նման բաներով զբաղվելու համար։ Նախ և առաջ պետք է շեշտեմ, որ ես չունեմ ֆինանսական կրթություն, չունեմ մասնագիտացում և ցանկացած տեղեկատվություն, որը ես կտամ, ծանոթագրական նպատակներով է և ֆինանսական խորհուրդ չի հանդիսանում։ Ձեր ներդրումները ձեր պատասխանատվությունն են, ինչպես նաև դրանցից բխող ռիսկերը և շահույթները։ Ինչը ինձ դրդեց զբաղվել սրանով։ Այն, որ շատերի հետ շփվելով Հայաստանում, ինչպես նաև դիտելով գովազդներ, ես հասկացա, որ կան մարդիկ, որոնք ցանկանում են ներդրումներ կատարել, բայց միակ տարբերակը իրենց մտքում այն է, որ գնել բնակարան, վարձով տալու կամ թանկով վաճառելու նպատակով։ Անշարժ գույքի շուկան որպես ներդրում այս պահին ինձ հետաքրքիր չի թվում Հայաստանում։ Եթե կարիք լինի տուն գնելու, ես ինքս ինձ խորհուրդ կտայի գնել այն դեպքում, երբ այդ տանը ապրելու եմ և իմ համար եմ գնում, ոչ թե վարձով տալու կամ ապագայում թանկով վաճառելու նպատակով։ Այս ալիքի միջոցով դուք կարող եք ծանոթանալ ընկերությունների, իրենց բաժնետոմսերի, ինչպես նաև տարատեսակ ստրատեգիաների, թե ինչպես կատարել ներդրում այդ բաժնետոմսերի մեջ։ Մեկ այլ պատճառ, որը ինձ դրդեց զբաղվել սրանով, այն էլ, որ ես սիրում եմ նման բաներով զբաղվել, բայց ես պատրաստվում եմ այս ալիքը բացել երևի 1-2 ամիս արդեն, ուղղակի մտածում եմ, չունեմ անհրաժեշտ տեխնիկա, անհրաժեշտ վայր, որտեղից նկարահանում կատարեմ, բայց հասկացա, որ կարելի է սկսել դրանից ինչ ունեմ։ Այնպես որ կներեք որակի համար, ձայնի համար, լուսավորության համար, միգուցե սենյակիս, Դեդփուլի պաստառի եւ այլն եւ այլն։ Հաշվի առնելով, որ մի քանի ժամ փորձել եմ մեկ շնչով նկարահանել այս 20 րոպեանոց տեսահոլովակը, ես որոշեցի գոնե մաս նկարահանել եւ մոնտաժ անել, այնպես որ ներողություն եմ խնդրում դրա համար, ինչպես նաեւ վերջում նայելուց հասկացա ինչքան շատ եմ օգտագործում եւ այլն արտահայտությունը, այնպես որ նախապես կներեք։ Այսօր կխոսենք ինդեքսներին հետևող ETF-ների եւ ամենատարածված ներդրումային ստրատեգիայի ծախսերի միջինացման կամ dollar cost averaging-ի մասին։ Նախ ինդեքսի մեջ կոնկրետ ներդրումներ չեք կարող կատարել, ինդեքսի բաժնետոմսեր չեք կարող գնել, ինդեքսը հիմնականում տեսական ապրանք է, այսպես ասած, որը հետևում է այդ ինդեքսի մեջ ներառված ընկերությունների գների աճին եւ նվազմանը։ Իսկ ETF-ը արդեն կոնկրետ պրոդուկտ է, որի բաժնետոմսերը կարող եք ձեռք բերել եւ այդ ETF-ները ստեղծվում են օրինակի համար նաեւ ինդեքսների հիման վրա։ Օրինակ S&P 500-ին հետևող կան ETF-ներ, օրինակ VOO, ամենահայտնիներն են SPY եւ Nasdaq 100-ին հետևող ամենահայտնիներն են QQQ, QQQM-ը։ ETF-ների մեջ ներդրում կատարելու համար պարտադիր չի դուք ծանոթ լինեք բոլոր ընկերություններին, նրանց ֆինանսական հաշվետվությանը, ապագա ակնկալիքներին եւ այլն։ Նրանք շատ հեշտ միջոց են ձեր պորտֆոլիոն միանգամից դիվերսիֆիկացնելու համար, այսինքն եթե վախենում եք գնել Nvidia, որովհետև Nvidia-ն կոնկրետ ընկերություն է, այսօր կարող է բարձրանալ, վաղը կարող է իջնել կամ միգուցե վախենում եք գնել միայն տեխնոլոգիական ընկերությունների բաժնետոմսեր, պետք է մտածեք այլ ինչ կարելի է գնել, միգուցե առողջապահության հետ կապված, միգուցե որոշ ծառայությունների հետ կապված, մեդիա կամ չգիտեմ, նավթ, էլեկտրականություն եւ այլն։ Այդ ամենը խորանալու, հաշվելու եւ տոկոսներ որոշելու փոխարեն կարող եք միանգամից ձեռք բերել օրինակ VOO եւ դա ձեզ կտա չափաբաժին Ամերիկայի խոշոր 500 ընկերություններում արդեն ձեր փոխարեն բալանսավորած, տոկոսները հաշված, որից ինչքան եւ այլն։ S&P 500-ը ամենահեշտ եւ ամենատարածված ինդեքսն է, որին հետևում են пассив ներդրողները։ Այսինքն, եթե դուք ունեք գումար, որը ամեն ամիս կամ եռամսյա կմեկ կամ շաբաթը մեկ ուզում եք ներդրում կատարել բաժնետոմսերի շուկայում, ապա S&P 500-ը կարող եք ներդրում կատարել
եւ ուղղակի ամիսը մեկ ավելացնել ձեր ներդրումները առանց մտածելու, թե ինդիվիդուալ ընկերությունները ինչպես են իրենց պահել այդ ընթացքում, քան ինչպես կպահեն ապագայում։ Իմ ծանոթներից շատերը ուղղակի իրենց աշխատավարձից ինչ-որ տոկոս, 10%, 20% ուղղակի գնում են ինչ-որ ETF, որը հետևում է S&P 500-ի ինդեքսին։ Այս պահին շուկան, ընդհանուր գլոբալ շուկան գտնվում է ամենաբարձր դիրքերի մեջ, որը հիմնականում պայմանավորված է արհեստական բանականությամբ զբաղվող ընկերությունների գների աճին, որովհետև մարդկանց մեջ կա օպտիմիզմ, որ արհեստական բանականությունը լինելու է մեծ բան ապագայում։ Բայց դա նաև վախենալու սցենար է բոլոր այն մարդկանց համար, որոնք տեսել են նախկին անկումները, օրինակի համար վերջին 2000 թվականի dot-com bubble-ը, որի մասին միգուցե ապագայում նույնպես խոսենք։ Բայց ընդհանուր շուկայի վրա կարող են ազդեցություն ունենալ այնպիսի բաներ, ինչպիսիք օրինակ Ամերիկայի նախագահի ելույթն է կամ տարիֆները եւ այլն։ Հիմա օրինակի համար դուք կարող եք տեսնել այս մեծ անկումը, որը տեղի ունեցել ապրիլին եւ վերականգնվել է գրեթե 1 ամիս հետո իր նախկին դիրքերին։ Այսինքն հիմա բոլոր այն մարդիկ, որոնք վախենում են, որ ամենաբարձր կետի վրա է գտնվում պատմականորեն S&P գինը, պատմականորեն հիմա տեսնենք Max ինքը ամենաբարձր դիրքերի վրա, այսինքն եթե հետևենք ստատիստիկային, եթե դուք գնեք անգամ պիկի վրա, ցանկացած պիկի վրա, որից հետո լինի մեծ անկում, միևնույն է, որոշ ժամանակ անց 1 շաբաթ, 1 ամիս, 1 տարի կամ 5 տարի անց ձեր ներդրումը վերադառնալու է իր նախկին դիրքերին եւ շարունակելու է աճել։ Այսինքն, եթե երկարաժամկետ ներդրումներ եք կատարում, սա գրեթե անվտանգ ներդրում է, բայց եթե ձեր գումարը պետք է գալու ձեզ այս տարի, եկող տարի, ապա կան ռիսկեր։ S&P 500 ինդեքսը հետևում է 500 ընկերություններին, բայց հավասար չափաբաժիններով չէ, այսինքն ինչքան թանկ է ընկերությունը, ինչքան մեծ է նրա շուկայական արժեքը, այնքան բարձր տոկոս է ներառված S&P-ի մեջ։ Եվ այս պահին արհեստական բանականության պատճառով տեխնոլոգիական ընկերությունները շատ ավելի մեծ տոկոս են զբաղեցնում S&P-ում, քան մնացածը, եւ դա որոշ չափով դիվերսիֆիկացիայից կամ բազմազանությունից շեղում է։ Հիմա եթե նայենք կոնկրետ ETF-ի, ինչպես նշեցի, կա SPY-ը, ամենահայտնիներից մեկը, եւ կա VOO-ն, որը նույնպես հետևում է S&P 500-ին։ Նրանք տարբերվում են իրենց գներով, բայց նույն բանն են անում։ ETF-ների դեպքում պետք է նաև նշել, որ կա վարձ, այսինքն դուք մուծում եք ինչ-որ չափով գումար, որպեսզի այն ընկերությունը, որ այդ ETF-ը կառավարում է, բալանսավորում է այս եւ կամ այն ընկերությունների ակցիաների չափաբաժինը բարձրացնում կամ իջեցնում է, իրենք ստանում են դրա համար վարձ, բայց այդ վարձը շատ չնչին է։ Օրինակի համար SPY-ի դեպքում $10,000 ներդրման դեպքում դա մոտավորապես տարեկան $9.5 պետք է մուծեք, իսկ VOO-ն, որ ես խորհուրդ կտայի այս երկուսի մեջից, ավելի էժան է, կարծեմ 0.03%, որը որ նշանակում է տարեկան $3 վարձ եք մուծելու $10,000 ներդրման դեպքում։ Ինչպես նաև ETF-ները մուծում են դիվիդենդներ, որովհետև նրանց մեջ պարունակվող ընկերություններից շատերը դիվիդենդ վճարողներ են, իհարկե կան ընկերություններ, որոնք վճարում են 5%, 10% դիվիդենդներ, ETF-ները շատ չնչին տոկոս են վճարում։ Ամեն դեպքում տարվա կտրվածքով դուք կարող եք ստանալ մի քանի $, որպես դիվիդենդ եւ դրա մի որոշ մասը մուծեք իրենց որպես վարձ։ Ինչ է պարունակվում S&P 500-ի մեջ եւ մոտավորապես խոսենք նրա մասին, թե որքան է տեխնոլոգիական սեկտորի չափաբաժինը S&P-ի մեջ։ Դուք այստեղ կարող եք տեսնել կոնկրետ VOO-ի պահած ընկերությունների բաժնետոմսերի չափաբաժինը։ Nvidia-ն ամենաբարձր տոկոսն է կազմում, հետո Microsoft, Apple եւ այլն, այսինքն ամենախոշոր ընկերությունները կազմում են ամենաբարձր տոկոսը այս ինդեքսում եւ ինդեքսին հետևող ETF-ները, եւ տեխնոլոգիական սեկտորը գրեթե 35% է կազմում, որից հետո գալիս է ֆինանսական, consumer cyclical, որ խանութներ,
մեքենա արտադրող եւ այլ ընկերություններ, հետո գալիս են կապի ընկերությունները, առողջապահական եւ այլն եւ այլն։ 35% չափաբաժին տեխնոլոգիական ընկերություններում մի քիչ ռիսկային է, բայց իմ անձնական պորտֆոլիոն, որը հիմնականում ինդիվիդուալ ընկերությունների բաժնետոմսեր են, շատ ավելի վատ է դիվերսիֆիկացված եւ երևի մոտավորապես 80% տեխնոլոգիական ընկերություններ են։ Կրկնում եմ, եթե դուք չեք ուզում խորանալ, հաշվել եւ այլն, S&P 500-ին հետևելը ամենահեշտն է։ S&P 500-ի փոխարեն ես անձամբ գնում եմ ամբողջ աշխարհի ակցիաներին հետևող ETF, որը նույն ընկերությանը պատկանում, ինչ VO-ն եւ կոչվում է VT։ VT-ն պարունակում է S&P 500-ի ընկերությունների մեծ մասը, բայց նաեւ իր մեջ պարունակում է ոչ միայն ամերիկյան ընկերությունների բաժնետոմսեր։ VT չափաբաժինները կարող եք այստեղ տեսնել, նույն 7-ի փոխարեն օրինակի համար 7-8%-ի փոխարեն Nvidia-ն այստեղ կազմում է ընդամենը 4% եւ մնացածը նույնպես ավելի քիչ տոկոս են բաժանում։ Եվ այս պահին ընդամենը 25-26% է տեխնոլոգիական ընկերությունների չափաբաժինը VT-ում, որը ակնհայտորեն ավելի լավ դիվերսիֆիկացիա է։ Հաջորդ ամենահայտնի ինդեքսը Nasdaq 100-ն է, որը Nasdaq-ում գրանցված ընկերությունների բաժնետոմսերին է հետևում եւ Nasdaq-ում հիմնականում տեխնոլոգիական եւ կապի ոլորտի ընկերություններ են, կարող եք դիտել QQQM-ի օրինակ չափաբաժինները, այստեղ կարող եք տեսնել, որ Nvidia-ն, Microsoft-ը եւ այլ տեխնոլոգիական ընկերությունները ավելի բարձր տոկոս ունեն, քան S&P 500-ում, եւ տեխնոլոգիական սեկտորը 55%, կապի ոլորտը 16-17%։ Այսինքն, եթե դուք հավատում եք, որ աշխարհը այն ուղղությամբ է շարժվում, որ տեխնոլոգիական ընկերությունները ավելի ու ավելի կաճ են, իսկ մնացած ոլորտները այդքան խոստումնալից չեն, ապա S&P-ի փոխարեն կարող եք ներդրում կատարել Nasdaq 100-ին հետևող QQQM-ի մեջ։ Ինչը ես անձամբ, եթե այսօր սկսեի ներդրումներ կատարել, միգուցե վախենայի, որովհետև դիվերսիֆիկացիան շատ ցածր է։ Բայց կարող եք ներդրումներ կատարել օրինակ գնելով որոշ չափով S&P 500-ին հետևող ETF-ների բաժնետոմսեր եւ ինչ որ չափով նաեւ Nasdaq-ին հետևող։ Այսինքն կրկնապատկեք կամ չգիտեմ $10,000 S&P 500-ի հետևող գնեք եւ $1,000 ավելի ռիսկային Nasdaq 100-ին հետևող։ Հիմա անկախ նրանից թե ինչի մեջ եք անում ETF-ի, S&P-ին հետևող, թե Nasdaq-ին հետևող, ստրատեգիան, որը ամենահայտնին է աշխարհում, դա ծախսերի միջնացման ստրատեգիան է կամ dollar cost averaging-ը։ Դա ենթադրում է, որ դուք պարտադիր կազմակերպված որոշ ժամանակը մեկ պետք է գնեք նշված ընտրված գումարին համապատասխան բաժնետոմսեր։ Օրինակի համար որոշել եք, որ ամեն ամիս $100 կամ $1,000 պետք է ներդրում կատարեք ինչ որ բաժնետոմսի, ինչ որ ընկերության կամ ինչ որ ETF-ի մեջ։ Եվ դուք պետք է հետևեք այդ ստրատեգիային միշտ կամ երկարաժամկետ։ Այսինքն, եթե որոշել եք ամեն ամիս, ապա այդ ամսվա 1-ին կամ ամսվա 15-ին կամ կարևոր չի օրը, ամեն ամիս ամսի 13-ին $500 S&P 500-ին հետևող ակցիա կառնում։ $500 առնում եք VO կամ VT, ինչը ես եմ անում։ Նախ VT-ն նաև հեշտ է նրանով, որ $135-անոց բաժնետոմսեր են այս պահին եւ $500-ին ավելի հեշտ է մի քանի բաժնետոմս գնել։ Հիմա խնդիրը նրանում է, որ եթե ձեր տրամադրած գումարի չափը բավականին մեծ չէ, ապա անկախ նրանից սա կլինի $135, $140 թե $125, գրեթե միշտ նույն քանակությամբ եք գնելու բաժնետոմսեր։ Բայց կարող եք գնել 4 հատ, 3 հատ այս դեպքում եթե $500 եք տրամադրում, 3 հատ բաժնետոմս գնեք եւ ինչը որ մնա
այդ գնումից հետո պահեք եւ գումարեք հաջորդ ամսվա ձեր $500-ին եւ այդ ժամանակ միգուցե գնեք 4 հատ բաժնետոմս։ Եւ կարևոր է հիշել, որ էմոցիաներին չպետք է տրվել այս ստրատեգիայի դեպքում, այսինքն եթե բաժնետոմսի գինը իջավ հասավ $50, դուք չպետք է պանիկայի ենթարկվեք եւ վաճառեք ձեր ունեցածը, որ մնացածը չկորցնեք, այլ պետք է ուրախանաք, որ գինը ընկել է եւ այս պահին կարող եք առնել ոչ թե 3-4 հատ բաժնետոմս, այլ 10 հատ։ Եվ բարձրանալու դեպքում նույնպես պետք է չմտածեք, որ այ բարձրացել է թանկա, եկեք չգնամ։ Եվ երկարաժամկետ ստրատեգիայով, եթե սա անեք տարիներով, ապա գրեթե միշտ պլյուսով դուրս կգաք։ Հիմա քանի որ այս պահին շուկան գտնվում է պատմական բարձր դիրքերում եւ մարդիկ շատ են վախենում ներդրումներ կատարելուց, դրա համար կա նաեւ մի քիչ մոդիֆիկացված տարբերակը այս միջինացման, այն է, որ եթե հիմա վախենում եք, որ շատ թանկ է ամեն ինչը, ապա եթե դուք $500 եք պատրաստ տրամադրել ամսական ներդրում կատարելու, 500-ի փոխարեն կատարում եք $250, բայց այն $250 դնում եք մի կողմ։ Եվ այն պահին, երբ ձեր հետևած ETF-ը կամ ընկերության բաժնետոմսը իր բարձրագույն դիրքից, օրինակ, սա ամենաբարձրը եղել է $139, ընկնում է ավելի քան 20%-ով, դուք կատարում եք 150% ներդրումներ, այսինքն, քանի բարձր է, գնում եք $250 ակցիաներ, հենց ընկնում է ավելի քան 20%-ով, գնում եք $750 ակցիաներ։ Դա միջինացումը մի քիչ կտեղափոխի դեպի էժան, այսինքն էժանով ավելի շատ զգալիորեն ավելի շատ բաժնետոմսեր կգնեք։ Բայց կարևոր է հիշել, որ ոչ մի երաշխիք չկա, որ 20%-ով կընկնի բաժնետոմսերի գինը։ Հիմա ամենահետաքրքիր բանի վերջին օրերը վերադառնանք, թե ինչը կարող է եւ ինչպես կարող է ազդել բաժնետոմսերի եւ շուկայի վրա։ Օրինակի համար նախ վերադառնանք ապրիլ։ Ապրիլին Ամերիկայի նախագահը հայտարարեց, որ տարիֆներ է մտցնելու տարբեր երկրների վրա, հատկապես Չինաստանի վրա, եւ նման բաները շատ ցավոտ են ընդունում ներդրողների կողմից, դրա համար շատերը սկսում են վաճառել եւ փախնել շուկայից։ Դրա համար գները ընկնում են։ Շատ մեծ անկում է եղել ապրիլին եւ մոտ 1 ամիս տևել է, որից հետո մարդիկ հասկացել են, որ տարիֆները կամ չեն լինի, կամ կլինեն մասնակի, կամ չեն ազդի այնքան, ինչքան որ պետք է։ Ինչ տեղի ունեցավ այս ուրբաթ օրը, այսինքն անցած ուրբաթ օրը, որ այս գները պիկից մի քանի տոկոս ընկան։ Իրականում S&P-ի դեպքում ընկել է մոտ 2.7%-ով մեկ օրվա մեջ, որը մեծ թիվ է, խոշորագույն անկումն է ապրիլից այս կողմ, բայց եթե ունեիք կոնկրետ ընկերությունների բաժնետոմսեր, դրանցից շատերը ընկել են միգուցե 10%-ով, 20%-ով, միգուցե եղել են ընկերություններ, որոնք չեն ընկել կամ անգամ բարձրացել են։ Սա տեղի ունեցավ այն պատճառով, որ Չինաստանի նախագահը որոշել է հազվագյուտ տարրերի էքսպորտի արտահանման վրա սահմանափակումներ դնել, իսկ հազվագյուտ տարրերը, հազվագյուտ միներալները օգտագործվում են գրեթե բոլոր ոլորտներում, պաշտպանական ոլորտում, դրոններ արտադրելուց, մեքենաներ, զենքեր արտադրելուց, ինչպես նաև էլեկտրական մեքենաների մեջ, շարժիչների մեջ, մարտկոցների մեջ, օգտագործվում են նաև չիպեր, միկրոչիպեր արտադրելու, որոնք օգտագործվում են արհեստական, այսինքն նման բանը կախվածություն Չինաստանից, որը որ տիրապետում է հազվագյուտ մետաղների, հազվագյուտ միներալների մեծագույն պաշարներին, վերում է նրան, որ նման սահմանափակումները կարող են բերել շուկայի անկման։ Եվ Ամերիկայի նախագահը որոշել է դրանի պատասխան խոսել նորից 100-130% տարիֆների մասին չինական ապրանքների ներմուծման վրա, ինչը բերում է նման ռեակցիայի։ Հիմա նաև Ամերիկայի նախագահը հայտարարել է, որ իր նախապես պլանավորված հանդիպումը Չինաստանի նախագահի հետ կարող է տեղի չունենալ, այն պետք է տեղի ունենալ մոտ 2 շաբաթից Հարավային Կորեայում,
եւ հաշվի առնելով նաեւ այն, որ շատ ներդրողներ արդեն անհանգիստ էին բարձր գներից, սկսել են պանիկայի ենթարկվել։ Մի կարևոր բան էլ նշեմ, որ կան բրոքերական ընկերություններ, այսինքն այնտեղ, որտեղ դուք ձեր գումարը ներդնում եք եւ գնում եք բաժնետոմսեր, որոնք թույլ են տալիս գնել մասնակի բաժնետոմսեր։ Այս դեպքում արդեն կարող եք չմտածել, քանի հատ կտեղավորվի, չի տեղավորվի ձեր պլանավորած $500 մեջ, կարող եք $500 գնել 3.5 հատ կամ մյուս ամիս 4.2 հատ բաժնետոմս, բայց ոչ բոլոր բրոքերական ընկերություններն են նման բան թույլ տալիս։ Քանի ես պատրաստում էի այս տեսահոլովակը, արդեն պարզ դառավ, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մեկնաբանել է Չինաստանի հետ հարաբերությունները եւ ասել է, որ ամեն ինչ լավ կլինի, ինչի հետևանքով ինչպես տեսնում եք, մինչեւ շուկայի պաշտոնական բացվելը, որը տեղի ունենում ժամը 5:30 Երևանի ժամանակով եւ բաց է մինչեւ կեսգիշեր, մինչեւ շուկայի բացվելը արդեն նախավաճառքի փուլում ակցիաների գները 1%, 1.3% բարձրացել են, մինչև շուկան չբացվի եւ բոլորը պաշտոնապես չսկսեն առևտուր անել, չենք իմանա այս օրը ինչպես կգնա, բայց հնարավոր է, որ վերականգնվի եւ հասնի մինչև ուրբաթ օրվա անկման գները։ Այսօրվա թողարկումը ավարտեմ այսպես ասած թեւավոր խոսքով, որ շուկայում գտնվելու ժամանակը ավելի կարևոր է, քան ճիշտ ժամանակ գտնելը։ Եվ եթե դուք այսօր սպասեք, որ գները ընկնեն, հասնեն հատակին, դուք նախ երբեք չեք իմանա հատակը որտեղ է։ Եթե այսօր ընկնի 20% բաժնետոմսերի գինը կամ շուկայի S&P գինը 20%-ով ընկնի, ինչ որ պատերազմ է տեղի ունենում կամ նախագահներն են ինչ որ բան ասում, կամ ինչ որ մեծ կատակլիզմ է տեղի ունենում, դուք երբեք չգիտեք հաջորդ օրը եւս 20%-ով կընկնի, թե արդեն հասել եք հատակին։ Միգուցե սկսի բարձրանալ 1-2% եւ նորից 20%-ով ընկնի։ Ինչպես նաեւ բարձրանալու դեպքում, այսօր եթե գտնվում է պատմականորեն ամենաբարձր դիրքերում, դա չի նշանակում, որ վաղը ընկնելու է։ Կարող է եւս 20, 30, 50% շարունակել աճել։ Իսկ երբ դուք կատարում եք ցանկացած օրվանից սկսած, այսօրվանից սկսած ներդրումներ, դա ավելի կարևոր է, որովհետև դուք շուկայում կգտնվեք ավելի երկար ժամանակ, կանցնեք բոլոր անկումների եւ վերելքների միջով եւ երկարաժամկետ պերսպեկտիվայում ձեր ներդրած գումարը շատ հավանական է, ամենայն հավանականությամբ ձեզ գումար կբերի։ Դա կլինի 1 տարուց, կլինի 1 շաբաթից, թե 10 տարուց, դա է հարցը։ Այդքանը։ Եթե ձեզ դուր եկավ այս թողարկումը եւ ես պետք է շարունակեմ նման տեսահոլովակներ նկարել, միգուցե ապագայում ավելի կոնկրետ ընկերությունների եւ թե ինչով են նրանք զբաղվում, ապա իմաց տվեք կոմենտներում։ Հաջողություն։